Հայ հորդանական կապերը բարեկամական եւ ջերմ բնույթ ունեն, ինչն առաջին հերթին իհարկե պայմանավորված է հայ եւ արաբ ժողովուրդների միջև պատմականորեն ձևավորված եղբայրական հարաբերություններով, հիմված բարի կամքի, փոխադարձ հարգանքի եւ վստահության վրա։ Լիահույս եմ, որ այդ ջերմ հարաբերությունները տարեստարի կամրապնդվեն եւ կխորանան։ Լիահույս եմ նաեւ, որ հորդանանահայ համայնքը իր ակտիվ գործնեությամբ իր ծանրակշիռ դերակատարությունը կստանձնի այս հարցում։ Հորդանանը մեզ համար փրկության այն ափերից է, որտեղ ապաստան գտան ցեղասպանությունից մազապուրց հայության բեկորները։ Հայերի հանդեպ արաբների սրտակից վերաբերմունքի գնահատականը թերևս ամենավարկերպով տվել է հայ գաղթականների ներկայացիչը 1919 թվականի մայիսի 9-ին Էմիր Ֆեյսալ իբն ալ-Հուսեյն ալ-Հաշիմի հետ կայացած հանդիպման ժամանակ, որտեղ նա շատ դիպուկ եւ միանգամայն իրավացիորեն հայտարարել է. Հայերի պատմության մեջ արաբների անունը կգրվի ոսկե տառերով։ Եվ շնորհիվ Հորդանանի իշխանությունների բարեհաճ վերաբերմունքի եւ ձեր ազգանվել գործնեության, այսօր ձևավորվել են համայնքի ազգային կյանքը կազմակերպող հասարակական, քաղաքական, բարեգործական, մշակութային, մարզական կազմակերպություններ, որոնց գործնեության գլխավոր առանցքը անշուշտ հայապահպանությունն է։ Մեր միասնական հայրենիքի շնացման եւ համազգային նշանակության հարցերի լուծման գործում անշուշտ կարևորում ենք սփյուռքահայերի ակտիվ մասնակցությունն ու գործուն ջանքերը։ Այս առումով Հայաստանը նախաձախնդիր է սփյուռքի հետ կապերի ամրապնման հարցում։ Մեր հավաքականուժն այսօր անկախ Հայաստանն է, անկախ Արցախն է եւ իհարկե զորեղ սփյուռքը։ Մենք ողջունում եւ հրախուսում ենք յուրաքանչյուր սփյուռքահայի նախաձեռնություն միտված սփյուռքը մայր հայրենիքի հետ կապելու նպատակին։ Պետությունը պատրաստակամ է սփյուռքահայերին հնարավորություններ ընձեռել ներդրումներ կատարելու համար, որի նպատակը բարեգործությունից փոխշահավետ գործընկերության անցնելն է։ Այսօր սփյուռքահայերի կողմից Հայաստանում իրականացվող գործարարության բազմաթիվ հաջողված օրինակներ ունենք, որոնք պետք է բազմապատվեն իշխ մեր պետության եւ ի բարօրություն մեր ժողովրդի։ Ուզում եմ բոլորիդ հորդորել հաճախ գալ Հայաստան, ականատեսը լինել առկա առաջընթացին, ծանոթանալ դեռևս լուծում չստացած խնդիրներին եւ կիսվել սեփական մոտեցումներով։ Հենց այս ճանապարհին մենք պատրաստ ենք լսելու յուրաքանչյուրին, ով ի բարերություն մեր հայրենիքի որևէ գործ է կատարում Հայաստանում կամ արտերկրում։ Վստահեցնում եմ, նաև Հայաստան ձեր այցելություններով են դրական փոփոխություններ ու զարգացումներ տեղի ունենում։ Սիրելի բարեկամներ, 2015 թվականին ազգովին ոգեկոչելու ենք հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցը։ Այն վերստին հաստատելու է հայրենազրկված հայ ժողովրդի ապրելու եւ արարելու, հարատևելու կանքն ու վճռականությունը, փաստելու մեր միասնականության, ազգային իղձերի իրականացման մեր հետևողականությունը։ 2015 թվականը քաղաքական լուրջ նախաձեռնությունների եւ ձեռքբերումների տարի է լինելու Հայաստան-Արցախ սփյուռք միասնության համար։ 2015 թվականը նաև դառնալու իր ծավալով ու նշանակությամբ նախադեպը ճանաչող միջոցառումների եւ գործողությունների տարի։ Դրանով մեկ անգամ եւս կփաստենք, որ միասնական ենք համախմբված
եւ համատեղ ուժերով կարող ենք հսկայածավալ շարժում ստեղծել մեր ազգային նպատակների իրականացման համար։ Մենք արդեն նախաձեռնել ենք լայնածավալ աշխատանքներ այս ուղղությամբ։ Որպես ցեղասպանություն ապրած ու հայրենազրկված ժողովուրդ, մենք հատուկ ցավով ենք հետևում մերձավոր արևելյան տարածաշրջանում տիրող իրավիճակին։ Յուրաքանչյուր սփյուռքահայ պետք է իմանա, որ Հայաստանի Հանրապետությունը մշտապես նեցուկ է իր բոլոր հայրենակիցներին։ Այսօր Հայաստանի պետական կառույցները լծված են սիրիահայերի հիմնախնդիրները լուծելու գործին։ Ի պատիվ սիրիահայերի կարող ենք արձանագրել, որ նրանց մեծ մասն արդեն ինտեգրվում է Հայաստանի հասարակությանը։ Տիկնակ եւ պարոնակ, Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի արդարացի լուծումը հնարավոր է միայն քաղաքական դիվանագիտական հարթության մեջ բանակցային ճանապարհով։ Այժմ անհրաժեշտ է բոլոր ճակատներում պատշաճ կերպով ներկայացնել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի միջազգային ճանաչման օրինական պահանջը, նրան պարտադրված գոյամարտը, նրա խիզախությունն ու տոկոնությունը անկախ եւ արժանապատիվ ապրելու կամքն ու բնական իրավունքը, եւ դուք որպես արժանապատիվ եւ համախմբված համայնք դեր ունեք այստեղ կատարելու, որպես մայր հայրենիքի յուրահատուկ դեսպաններ։ Հայաստան, Արցախը եւ Սփյուռքը այսուհետևս միասնաբար պետք է պայքարեն Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչման, Լեռնային Ղարաբաղի միջազգային հանրության լիիրավ անդամ դառնելու համար։ Մենք զորեղ ենք մեր միասնականությամբ, բազմազանությամբ, հայրենակենտրոն գաղափարախոսությամբ եւ մեր հայրենիքի հետագա զարգացման միասնական նպատակով։ Ես ուզում եմ սրտանց շնորհակալություն հայտնել բոլորիդ, որ դուք ձեր վարքով, ձեր բարքով, ձեր գիտելիքներով, ձեր կարողություններով շահել եք հորդանանցիների հարգանքն ու սերը։ Հարգանք շահելը տևական ժամանակի արդյունք է։ Դուք շահել եք այդ հարգանքը, ձեզ հարգում են եւ ձեզնով ճանաչում են ողջ հայ ժողովրդին։